Այսօր առավոտյան մեր հեռուստաընկերություններ զանգահարել մի վարորդ ու մեքենան են վեզ միջպետական ճանապարհի Ալավերդու հատվածում մասնավորապես Ենգես թաղամասում ճանապարհին էր մնացել։ Այս հատվածն անբարեկարգ ու դժվար անցանելի է, որովհետև մայր ուղուշին աշխատանքները դեռ չեն ավարտվել։ Հեռուստաընկերություն զանգարած վարորդի մեքենան էլ միակը չէր, որ քանդված հատվածում էր կանգնել մնացել։ Վարորդը պնդում էր, որ ճանապարհը հարթեցնելու դեպքում նման խնդիրներ չեն լինի։ Իսկ մայրուղին նորոգող ԵԱԲ ընկերության տվյալ տեղամասի պատասխանատու Դավիթ Ազատյանը մեր եթերի խոսազրույցում նշեց, որ ճանապարհի հարթեցում միշտ են կատարում։ Ուրեմն ընդհանրացում ենք անընդհատ հարթեցման աշխատանքներ ենք անում, բայց չեմ կարող էս իդեալական այդ ամենի չէս բանին ապահովել։ Ինչ վերաբերում է ճանապարհին մնացած մեքենային, մեր զրուցակիցը պարզաբանում է. Եթե ճանապարհը շինարարական աշխատանքներ անցնում, ներկացված է մարդը գնում, ու այդ մարդու նկարագրածով ինքը դիմացից այլ մեքենա է եկել, իրան կուրացրել է, դրա համար դուս է եկել այդ իր մեքենայով այդ հատվածի վրա։ Ճանապարհին մնացած վարորդ, ով խնդիրը բանավոր ներկայացրեց, բայց ոչ մի կերպ չցանկացավ խոսել տեսախցիկի առաջ, նորոգող կազմակերպությունից փոխհատուցում էր ուզում, ինչի հետ կապված տեղամասի պետը նշեց. Հենց այդ պահին իրան մոտեցել եմ, ինքը համար ուներ, ասեց, սենց բան եղե, ասեցի, հա խնդիր չկա, ինչա պետք, տեխնիկա պետք, բերեմ քեզ, քաշենք դուս, բրդենք, ինչ անենք, ասա անենք, ավտոսարքելու հարցներ, ասում, իրար միասին անենք, ասեցի, որ գումարային առումով չեմ կարող բանանել։ Նոր այդպես լինի, այս ճանապարհը հատվածի վրա ցանկացած է, որտեղ զուր էքսկավացիա արեցի, բոլոր մեքենաները ինձանից կարող են գալ ու բանանել, մեքենա փչացնելու համար։ M6 մայրուղու նշված տեղամասի խնդրի հետ կապված օրերս ազատության ուղիղ եթերում տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանին հարցեր ուղղել Թումանյան քաղաքի բնակիչ Վահե Աղամյանը։ Նախարարն ասել էր. Նշված վայրերում շինարարական աշխատանքներ այս փուլում շարունակվում են։ Մասնավորապես Ենգեսի հատվածում և իր կողմից նշած մի քանի հատվածներում կան խնդիրներ կապված տարածքների հետ, որոնք պատկանում են մեր քաղաքացիներին կամ այնտեղ կան ստորգետնյա գոյուագծերի, կոմունիկացիաների, ընթացս ամեն ինչ կարգավորվի և ինչպես մնացած հատվածներում, նաև Ալավերդու հատվածի այս տարվա շինարարական աշխատանքները ու մինչև Բագրատաշեն ձգվող ճանապարհաշինությունը մենք մշտապես ցուցադրում ենք, ես անձամբ եմ, եթե ոչ ամեն շաբաթ, գոնե երկու շաբաթը մեկ անգամ լինում եմ այդ տարածքում ու հավաստիացնում եմ, որ այդ աշխատանքները մինչև պայմանագրով նախատեսված ժամկետը ավարտին հասցվելու են։ Թե Սուրեն Պապիկյանը և թե M6 միջպետական մայրուղին նորոգող ԵԱԲ պրոյեկտ ընկերության ներկայացուցիչ Դավիթ Ազատյանը տեղեկացնում են, որ Ենգես թաղամասի հատվածում կոմունիկացիոն խնդիրների պատճառով շինարարությունը դանդաղում է, բայց մինչև հունիսի վերջ նախատեսվում է ավարտել ասֆալտապատումը։ Արտակ Աղաբաբյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր,